Այս տարի 4-րդ անգամ Հայաստանում կանցկացվի կենգուրու մրցույթը։ Այն միտված է հետաքրքրություն առաջացնել մաթեմատիկայի հանդեպ։ 50 երկրներում միաժամանակ անցկացվող մրցույթի հաղթողները, որպես մրցանակ, իրենց հանգիստը անցկացնում են արտասահմանյան հանգստի գոտիներում։ Հիսուն երկրներում ամեն տարվա մարտ ամսի 2-րդ 5-7-ին կենգուրույնն է։ Միջազգային մաթեմատիկական մրցույթին մասնակցում է 3-րդ 12-րդ դասարանի աշակերտները, անկախ մաթեմատիկական առաջադիմությունից։ Հայաստանում արդեն 3 տարի շարունակ անցկացվում է այս մրցույթը։ Կազմակերպիչները հավաստիացնում են, մասնակիցների թիվը տարեց-տարի ավելանում է։ Եթե 2009-ին մասնակիցների թիվը չէր գերազանցում 30,000-ը, ապա 2011-ին մրցույթին մասնակցել է 36,672 աշակերտ։ Կենգուրույն մասնակցած յուրաքանչյուր դպրոց ստանում է աշակերտի գրավոր աշխատանքը, բոլոր մասնակից դպրոցներն ու աշակերտները ստանում են մասնակցության հավաստագրեր, մրցանակակիրները պարգևատրվում են պատվոգրերով, իսկ լավագույնները հնարավորություն են ստանում հանգիստ անցկացնել եվրոպական երկրներում կազմակերպվող միջազգային ամառային ճամբարներում։ Կենգուրու մրցույթի մասնակիցները եւ նրանց ծրագրի ղեկավարը այսօր մեր տաղավարում են։ Բարի առավոտ։ Բարև ձեզ։ 50 երկրներում միաժամանակ նույն օրը գրեթե նույն պահին անցկացվում է այս մրցույթը։ Այո, դա այդպես է, արդեն 20 տարի է մրցույթը անցկացվում է ողջ աշխարհում։ Նույն օրը, մարտի 3-րդ 5-7-ի օրը, տարին 1 անգամ, առանց նախնական ընտրությունների, փուլերի, կարող են մրցույթին մասնակցել 3-րդից 12-րդ դասարանի բոլոր ցանկացող աշակերտները։ Ինչ կարգի են առաջադրանքները հանձնարարությունների ինչ բարդության։ Առաջադրանքները տրվում են թեստի տեսքով, 5-ից 12-րդ դասարանցիների համար նախատեսված է 30 առաջադրանք, 30 խնդիր, 3-ից 4-րդցիների համար 24 խնդիր և 75 րոպե ժամանակ բոլորի համար պիտի կարողանան 75 րոպեում բոլոր ավելշուտ որքան հնարավոր է շատ խնդիրներ ճիշտ լուծեն։ Այստեղ հարցս արդեն ուզում եմ տալ տղաներին։ Բնականաբար դժվարություններ եղել են, բայց դուք արդեն հաղթողներ եք։ Սակայն ինչպիսի, այսպես ասած, բարդությունների եք հանդիպել։ Բարդությունը երևի ամենաառաջի բարդությունը դա ժամանակն է։ Ժամանակը շատ քիչ է այդքան խնդիրների համար, բայց պետք է հասցնես։ Ընդհանրապես խնդիրները այդքան էլ դժվար չեն, բայց երևի հետաքրքրություն ու բարդություն այս մրցույթում հենց այս ժամանակում տեղավորվելն է։ Խնդիրների քանակը։ Աբրահամ, դու ինչպես այդպես։ Հատուկ է այդպես արած։ Շատ խնդիր քիչ ժամանակ, այո։ Խնդիրները իրենք մի քանի հարց են, հա, լուծում։ Նախ շատ դրամաբանական եւ շատ հետաքրքրաշարժ խնդիրներ են եւ նպատակն է այդպիսին մրցույթի, որ հետաքրքրություն առաջացնեն մաթեմատիկայի նկատմամբ եւ նորովի մատուցեն մաթեմատիկա առարկան աշակերտներին նույն հետաքրքիր խնդիրների միջոցով։ Իսկ ինչու 75 րոպե, այնտեղ միջինը 2-2.5 րոպե յուրաքանչյուր խնդիրներ է տրվում, բայց քանի որ տարբեր բարդության խնդիրներ են, բավական մատչելի, միջին եւ բարդ, երեխան պիտի կարողանա 75 րոպեում իր ժամանակը այնպես բաշխել, որ հասցնի առավելագույնս թվով խնդիրներ լուծել։ Աբրամ, դուք ինչպես իմացաք եւ ինչպես եղավ, որ մասնակցեցիք այս մրցույթին։ Առաջին անգամ, երբ լսեցի կենգուրու միջազգային մաթեմատիկական խաղ մրցույթի մասին, դա եղավ հեռուստացույցով, լուրերն էին նայում եւ լսեցի այս մրցույթի մասին, որի մեջ մեծ հետաքրքրություն առաջացրեց, եւ ես դիմեցի իմ ընկերներին, ովքեր սովորում են իմ հետ, եւ մենք մեր դպրոցում անցկացրին կենգուրու միջազգային մաթեմատիկական խաղ մրցույթը։ Ես շատ եմ ոգևորվել եւ ցանկանում եմ փորձել իմ ուժերը եւ իմանալ, թե ինչքանով եմ կարողանում տրամաբանել եւ տեղավորվել ժամանակի մեջ։ Եվ փաստորեն դարձա ստացեց ու հաղթեցի։ Դպրոցներում ինչպես է կարգը, ինչպես են անցկացնում, այսինքն կան դպրոցներ, որոնք ցանկություն են հայտնում մասնակցելու, բայց որոշակիորեն իրենց համապատասխան ինֆորմացիա է հարկավոր։ Դուք որպես այբ կրթական հիմնադրամի ծրագրերի ղեկավար, ձեր աշխատանքը համակարգելու առումով որտեղ է կայանում։ Քայլերի հերթականությունը շատ հակիրճ այսպիսին է։ Մենք պատրաստում ենք հրավեր փաթեթներ բոլոր դպրոցներին, ունենք բավական լավ տվյալների բազա, ինչ դպրոցներ ունենք Հայաստանում,
բոլորին, գրեթե բոլորին այս տարի օրինակ 1230 դպրոցի ուղարկվել է այդ հրավեր փաթեթը, որտեղ ներառված են նամակ տնորենին, ինչ է այս մրցույթը, անկախ նրանից իրենք երբևէ մասնակցել են թե ոչ, պոստեր, որը պետք է պաստար փակցվի դպրոցում որպես տեղեկատվություն, ինֆորմացիոն աղբյուր երեխաներին իմանալու, որ արդեն մրցույթը մեկնարկել է եւ կարելի է գրանցվել, եւ կարգը մրցույթի անցկացման, ինչպես վճարը կատարել, որովհետեւ մրցույթը վճարովի է, ունի մասնակցության վճար, եւ ինչպես տեղեկացնել աշակերտներին։ Շատ ես առիթ օգտագործելով ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն դպրոցներին, որ այս 3 տարիներին մասնակցել են մրցույթին եւ համագործակցել են մեզ հետ, որովհետեւ մեծ մասը տեղեկությունը հասցնելու մրցույթի մասին երեխաների իրենք են կատարում։ Մենք փաթեթ ուղարկում ենք, իրենք տեղեկացնում են աշակերտներին եւ ասում են ինչպես կարելի գրանցվել մասնակցության համար։ Եթե ցանկություն կա մասնակցելու, իսկ կա ինչ որ մի փուլ հաղթահարելուց հետո է, որ դրանից հետո կարող են մասնակցել բուն մրցույթին։ Մրցույթին մասնակցելու համար նախնական փուլ չկա, ընտրություն չկա բոլորովին, եւ մենք միշտ խնդրում ենք, զգուշացնում ենք դպրոցներին, որ երեխաների միջև ընտրություն չկատարեն։ Անկախ առաջադիմությունից, մաթեմատիկայի եւ դպրոցում բոլորովին կարեւոր չէ, եթե երեխան ուզում է, կարող է մասնակցել։ Ինչն է կարևորում դուք։ Ցանկությունը, միայն ցանկությունը երեխայի մասնակցել, եւ պայմանը արդեն միջազգային պայմանը, պարզապես պետք է վճարել եւ գրանցվել դպրոցում։ Վճարը 970 դրամ է։ Սա այն գումարը չէ, որը կարող է ամբողջովին ծածկել ծախսերը մրցույթի, ոչ էլ գումարը, որը կարող է շատ չնչին երևալ դպրոցական երեխայի համար։ Ինչպես է սահմանվել այս 970 դրամ անդամավճարը։ Ինչու 970 դրամ, ես հիմա չեմ կարող ասել, մանրամասները դրա կարիքը չկա այս պահին, մենք շատ երկար ենք մտածել նախքան առաջին անգամ մրցույթը անցկացնել, եւ շատ տարբեր գործոններ են նկատի ենք ունեցել, տարբեր գործոններ, որքան պիտի լինի գումարը մասնակցության։ Այն շատ բարձր լինել չէր կարող, որպեսզի մենք խթանենք նաև երեխաների մասնակցությունը։ Մյուս կողմից որոշակի շեմ կա, որից ցածր նույնպես գումարը չի կարող լինել, որովհետև նույնիսկ 30-40 հազար աշակերտի մասնակցության պարագայում այդ բոլոր հավաքագրված գումարները չեն ծածկում բոլոր կազմակերպչական ծախսերը, այդ գումարներից ձևավորվում են նաև մրցանակային ֆոնդը եւ այլն, եւ մենք կարիք ենք ունենում ներգրավելու լրացուցիչ հովանավորների։ Հարցը ուզում եմ կրկին տղաներին տալ, ինչ տվեց ձեզ այդ մրցույթը, առավելևս երբ որ արդեն դուք հաղթող եք։ Ես մասնակցելով կենգուրու միջազգային մարտական խաղ մրցույթին ճանաչվեցի հաղթող եւ գնացի արշավ, որը այդ մրցույթի գլխավոր մրցանակն էր։ Մենք Բուլղարիայում անցկացրինք մոտավորապես 7 օր։ Այսինքն գնացիք Բուլղարիա։ Գնացինք Բուլղարիա, այնտեղ անցկացրինք 7 հիանալի օրեր, ձեռք բերեցինք նոր ընկերներ, նոր ծանոթություններ հաստատեցինք։ Իսկ դրանից հետո կենգուրուն իմ համար ուրիշ դուր բացեց, կարելի ասել։ Կենգուրուի միջոցով ես ծանոթացա IB հետ, որից հետո նրանց հիանալի դպրոցին, որը նոր էր բացվել Հայաստանում, եւ ես եկա այդ դպրոց, որը կարծում եմ ինձ իմ համար նոր դռներ եւս կբացի։ Հիմա սովորում եք IB կրթական համալիրում, այո, դպրոցում։ Ձեզ ինչ տվեց։ Ինձ առաջերթին տվեց վստահություն իմ ուժերի նկատմամբ, նաև այդ բոլոր ծանոթությունները, ճամբարը, այդ ամենը պարզապես անցկացրած լավ օրեր են եւ երևի այդքան։ Ճամբար մեկնողները, բացի այն, որ հայաստանյան հաղթողներն են գնացել այլ երկրների, այսինքն մյուս երկրներում, որտեղ որ անցկացվում է, տվյալ երկրների հաղթող երեխաներն են գնացել, իրար հետ աշխում, միասին են եղել շփումը։ Անշուշտ, ճամբարները նույնպես միջազգային են, կազմակերպվում են ամեն տարի եվրոպական մի քանի երկրներում, կենգուրուի միջազգային ասոցիացիայի անդամ երկրներում, Բուլղարիան, Ռումինիան, Գերմանիան, Ֆրանսիան, Լեհաստանը այդ թվում են, այդ ճամբար կազմակերպող երկրների թվում։ Ճամբարի ուղեգիրը մենք սահմանել ենք որպես մրցանակ հաղթողներին, իսկ ճամբարում հավաքվում են բոլոր մասնակից երկրներից հաղթող երեխաներ։ Պարզապես երկիրը ինքն է որոշում, որ երեխային որ ճամբար պիտի ուղարկի կախված ժամանակահատվածից, որովհետև գրեթե 3 ամիս տևողությամբ այդ ճամբարները տարբեր երկրներում կազմակերպվում են։ Զուգահեռաբար լինում են ճամբարները։ Զուգահեռաբար լինում են։
Բացի մաթեմատիկական ուղղվածություն ունեցող մրցույթից կենգուրից, այլ մրցույթներ էլ եք անցկացնում, որքանով գիտեմ, արջուկ, ռուսերեն լեզվի մրցույթը, այս մրցումների քանի տեսակի ունեք եւ արդյոք հայերեն լեզվի մրցույթ կազմակերպելու եք թե ոչ? Անպայման, մենք սկսել ենք կենգուրից, հետո բերեցինք ռուսական արջուկ լեզվաբանություն բոլորի համար կոչվող նույնպես միջազգային մրցույթը ռուսաց լեզվից, արդեն 2011-ին երկրորդ անգամ պաշտոնապես Հայաստանում անցկացրեցինք եւ հունվարի վերջին ավարտեցինք մրցանակաբաշխության արարողությունները ամբողջ Հայաստանում։ Ունենք նաեւ բարձր դասարանցիների համար պատանի քիմիկոսների համահայկական մրցաշար կոչվող մրցույթը, որը թիմային է, իր սկզբունքներն ու ֆորմատը քիչ այլ է, այն էլ միջազգային է եւ փոխառված է համանման համաուկրաինական մրցույթից, մրցաշարից։ Այո, հայերենը արդեն նախատեսում ենք, ծրագրում ենք մոտ ապագայում դալ կմեկնարկի։ Հարցը այն է, որ ռուսական արջուկը, պատանի քիմիկոսները, կենգուրուն, իրենք արդեն գոյություն ունեցող մրցույթներ են հայրենի պարագայում, հարցաշարը, առաջադրանքները մենք ինքներս պիտի ներկայացնենք, պատրաստ եք։ Տեխնոլոգիան, մեխանիզմները կլինեն նույնը, բայց առաջադրանքների բովանդակային հատվածը մենք պիտի կազմենք։ Մի հարց է առաջանում, եթե ունենք երկու հաղթող 2010, այսինքն հաղթողները ինչպես են որոշում եւ յուրաքանչյուր տարի անցկացված մրցույթից քանի հոգի են հաղթող ճանաչվում, այսինքն մրցույթը դպրոցների միջև է, թե ինչպես է արվում կարգը, ինչպիսինն է։ Ուզում եմ նշել, շնորհակալություն, որ շեշտեցիք, դպրոցների միջև ոչ մի մրցույթ չի անցկացվում եւ համեմատություն չի կատարվում ընդհանրապես։ Երեխան մրցում է ինքն իր հետ։ Յուրաքանչյուր երեխա, ով մասնակցում է, մրցում է ինքն իր հետ։ Սա սկզբունքն է մրցույթի։ Ոչ մի երկիր, ոչ մի համեմատություն, ոչ մի դպրոցների աշակերտների եւ երկրների դպրոցների միջև չի անցկացնում։ Նման նպատակ չկա։ Նպատակն է պարզապես գրավել երեխային, որի նա մասնակցի մրցույթին, վստահ եմ մեծ մասը մասնակիցների սկսում են հետաքրքրվել մաթեմատիկայով, մենք նման արձագանքներ ունենք։ Այսինքն կա հատկացված չափ բաժին, յուրաքանչյուր տարի մրցույթին պետք է լինեն այսքան հաղթող, այսինքն կամ ոչ այսքան հաղթող, լավագույններից այսքանը, եթե կան 20-30-ը, ֆիքսված թիվ է, 7-ը, 8-ը անցնում են որպես առաջին փուլ։ Մեխանիզմն եմ ուզում հասկանալ։ Մեխանիզմը հետևյալն է։ Կարևոր չէ քանակը հաղթողների, սա օլիմպիադա չէ, որ մի տեղ լինի կամ երկու տեղ հաղթողի համար։ 1000 հոգի դիմել են, 1000-ն էլ փայլուն ձևով ներկայացել են, լրացրել են։ Կա ըստ կարգի հաղթող է ճանաչվում կենգուրուի պարագայում, հաղթող է ճանաչվում այն աշակերտը, դասարանը կապ չունի, ով հավաքել է, ով բոլոր խնդիրներն է ճիշտ լուծել կամ արել է 1 սխալ։ Սա այս երեխան համարվում է հաղթող։ Քանի հաղթող երեխա կլինի, բոլորովին կապ չունի, մենք սահմանափակում չունենք։ Այլ բան է, որ հաղթողների հետ մենք առանձին հանդիպում ենք եւս մեկ անգամ, վստահ լինելու, որ իրենք ինքնուրույն են աշխատել եւ ազնիվ է իրենց ձեռք բերած արդյունքը։ Այդ երեխաները արդեն միանշանակ 10-ը կլինեն, 1000-ը կլինեն, իրենք բոլորը համարվում են հաղթող։ Կոնկրետ փորձի օրինակով 3 տարի անցկացվում է, յուրաքանչյուր տարում քանի հաղթող եք որպես այդպեսին արձանագրել։ 2009-ին ունեցել ենք մեկ բացարձակ հաղթող, Էռնա Պետրոսյան, եւ մենք կազմակերպեցինք լրացուցիչ մրցույթ այն երեխաների միջև, ովքեր լավագույն արդյունք էին արձանագրել եւ դիպլոմի էին արժանացել, եւ ընտրեցինք եւս երկուսին, որպեսզի Էռնան մենակ չգնա ճամբար։ Այսինքն 2009-ին ունեցել ենք 3 հաղթող, 2010-ին ըստ կարգի բացարձակ հաղթող չենք ունեցել, բայց նորից, դա IB նախաձեռնությունն է, լավագույնների միջև լրացուցիչ մրցույթ անցկացրեցինք, որի արդյունքում միանշանակ Էդգարը եւ Աբրահամը ճանաչվեցին հաղթող արդեն, իրենք դիպլոմակիր էին։ 2011-ին բացարձակ 1 հաղթող ենք ունեցել, Արաքսի Գասպարյան, 4-րդ դասարաններ նա անցյալ տարի, Գեղարքունիքի մարզի Կարմիր գյուղի թիվ 1 դպրոցից։ Փայլուն երեխա, իր հետ ենք, բոլորի հետ հանդիպել ենք եւ հարցազրույց եւ լրացուցիչ տեստավորում հավաստիացել ենք, որ իրոք երեխաները ինքնուրույն են աշխատել։ Երբ է այս տարի մեկնարկում արդեն հայտերի ընդունումը, երբ կարող են արդեն երեխաները դիմել մրցույթին մասնակցելու համար։ Հիմա մենք ունենք տվյալներ, որ բոլոր դպրոցները ստացել են հրավեր փաթեթները, մինչև փետրվարի 17-ը ներառյալ բոլոր աշակերտները ցանկացող կարող են վճարները կատարել, այնտեղ դպրոցում նշված է ՎՏԲ բանկում
այլ կրթական հիմնադրամի հաշվեհամարին, իսկ հայտը դպրոցը մեզ ներկայացնում է մինչև փետրվարի 23-ը։ Այսինքն, ովքեր ուզում են մասնակցել, պիտի շտապեն մինչև փետրվարի 17-ը, վճարեն, անդորագիրը տանեն դպրոց, գրանցվեն, որից հետո, որպեսզի դպրոցը կարողանա մինչև փետրվարի 23-ը մասնակցության հայտը ներկայացնի։ Մրցույթը տեղի կունենա մարտի 15-ին։ Բարի, շնորհակալություն, մեր հրավերը ընդունելու համար, հաջողություն ենք մաղթում։ Եվ այսպես, մեր տաղավարում էր ԱԻՊ կրթական հիմնադրամի ծրագրի ղեկավար Շուշան Կարապետյանը, որը ասաց, որ այս տարի մարտի 15-ին հերթական անգամ 4-րդ անգամ կկայանա կենգուրու մրցույթը, շտապեք մասնակցել։